Ջահել ես, պիտի այսենց անձրևին, ձյանը, ցրտին աշխատես, որ մեծանաս, փող ըլնի ձեռը, ձեռը չտանես, գրպանը դատարկ կլինի։ Քահանա Քեռուն բերել է 62 քառակուսի մետր մակերեսով, գույք տեխնիկայով չբնակեցված, 135 հազար դոլարով, 14-րդ հարկում բնակարանի վաճառք։ 62 քառակուսի մետր մակերեսով, անկյունային դիրքով, երկուսենյականոց առանձին խոհանոցով, վերանորոգված, չբնակեցված, ջեռուցումը կա, հովացումը կա, գույք տեխնիկան լրիվ երաշխիքի մեջ է, դիմացը լրիվ բաց, 14-րդ հարկ։ Նայ, լստի նայ, սաղ քաղաքը դեմը տա։ Էսի գալիս է մեր առանձին խոհանոցը, ամեն ինչ կա, տեխնիկայով հագեցած, լիքը շկաֆեր։ Էս մեր սանանգույցն է, վերևը ունենք մոտ մի 400 լիտրանոց ջրի բակ, ստե սանկերամիկան սաղ գրոհե է, կանգնովի լոգախցիկ, ամեն ինչ կա տան մեջ։ Ընդարձակ ննջարանն է, իր մեծ զգեստապահարանով, ստե բնական քար է, պատագոլնիկները։ Էս էլ արդեն նայում է դեպի էս կողմ, անկյունային դիրք է տունը։ 14-րդ հարկ, 62 քառակուսի մետր, գույք տեխնիկա ներառում արժեքի մեջ, չբնակեցված, 135 հազար դոլար։